Մի անգամ դուրս էին գիչել երեխեքով, մեր ընկերներից մեկը ահավոր ձևի շներից վախում է, իսկ մենք բակում ունենք շուն, ինքը շատ լավն է, ոտեն գայս է մեր վրա ընթերնում, ոտենց ամբողջ բակով մեր գորոսն է լսվում, որտև այդ ընկերներից սենց վազում էր բակի կրուգով ու շուն իրա վրա էր. Ջունը շատ եմ սիրում. Երևի սաղ, բայց որ փայլուն չլինի էլի։ Վայ, ավելի լավ ասեմ, չսիրան։ Հա, չէ, ճիշտ է, հարցերը խառնեցի։ Սիրածս, պիլմենի, ձվածեղ, կարտոշ կաշարիտ, բորշ, տոլմա, ու վսյո, այդ կարտոշ։ Երեխեքի ներվերը, այո, շատ եմ սիրում։ Չկա տենց մարդ, երևի գրողները եմ կարտում։ Բարդ հարց է իր տալիս, չգիտեմ խեմ ես։ Որտեղ ենց աղպախ կերպար էլ չեր կարել ընտելու։ Հա, թե կուստ, չէ, որտեղ տենց սև հումորի արկա էլ տենց չեր կարել, դրա համար ես է։ Հա, շատ հաջողակ եմ ես, ասենք կարամ քննությանը չպատրաստվեմ, բայց գնամ ու ընգնի հենց են հարցը, որ ես գիտեմ, կամ կարամ ամբողջ կիսա մեկի ընթացքում տենց առանձնապես ոչ մի բան չանեմ, բայց կիսա մեկի վերջում գնահատը կնես բարձր լինի, ինձ դրա համար ատում են սանգերույներս։ Ամենախնդալ մասեր էլ երևի իմ կյանքի, բայց այն որ հելը փոքր եմ եղել էլի, ես ժամանակներ տենց չէի պատմի, որովհետև վատ սովորություններ տենց էլի բան։ Բույս հաշվին երևի մի 12-3 տենց էլի, շատ խոլուտ եմ։ Ես մարդկանց չեմ խղճում, բայց կենթանին ահավոր խղճում եմ ու ասենք ուզենայի, որ աշխարհում ընդհանրապես ոչ մի կենթանի, բաց այդ առականներից, սարդերից կամ սողուններից, ունենա իրանց տունը, էլ եշուները, կատուները։ Ոյ, կարդում եմ։ Շատ։ Սպաղված ժամանակ եմ կարդում։ Ես միշտ կարդում եմ, պրոստա ազատ ժամանակ ուրիշ բան եմ կարդում, իսկ զբաղված ժամանակ ուրիշ բան եմ կարդում, մենի, տենց անջատ եք։